ուզում եմ հասկանամ, ես ուզում եմ հասկանամ ինչ-որ մեկի մոտ Գյումրիում կամ Հայաստանի Հանրապետությունում այլ կարծիք կա, որ Գյումրիում Վարդանիկը եւ Մարտունը եւ մնացածը ներկայացնում են նախկին իշխանությունները։ Ինչ որ մեկի մոտ կասկած կա։ Տենց մարդ կա, որ ասում է, մեկը կա, որ ասում է Վարդանիկը դա նոր քաղաքական ուժ է, պրոեվրոպական եւ նոր բարքերի։ Այդ մարդը, այդ տիկին, բայց ձեր հարցին պես պատասխանեցիք, կարելի է ես վերջացնեմ իմ պատասխանը։ Շնորհակալ եմ, տիկին։ Կա ինչ որ մեկը, որ մտածում է, որ դրանք տենց նոր առաջադեմ ուժեր են եւ իշխանությունը պարզ ով է, պարզ չի ով է։ Վարդանիկին ճանաչում եք, ազգային ժողովում եղել է, կա մարդ, որ չի ճանաչում իրան։ Այն մյուսներին ճանաչում եք։ Գյումրեցին, գիտեք ինչ, ես այդ իսկ այդ վարկանիշների հետ կապված ես համարում եմ, որ հիմա մենք վարկանիշներից խոսալու կարիք չունենք, որտեվ ես հավատում եմ գյումրեցու իմաստությանը, ես գիտեմ, որ ինքը բոլորին լավ ճանաչում է, այդ բոլոր ձևերը շատ լավ գիտի եւ կգնա իր ճիշտ որոշումը։